Իտալիայի մայրաքաղաքի փողոցներում մարդիկ բողոքում են վարչապետ Բերլուսկոնիի նկատմամբ խորհրդարանում հայտնած վստահության քվեի դեմ։ Ամբոխը իր զայրույթն է արտահայտում ոստիկանական մեքենաների վրա հարձակումներ գործելով։ Որոշ տեղերում ցուցարարները բախումներ են ունեցել ոստիկանության հետ, ովքեր փորձել են փակել դեպի մայրաքաղաք տանող ճանապարհները։ Մարդիկ այստեղ դժգոհ են ֆինանսական ճգնաժամի պատճառով կառավարության կողմից իրականացվող հատուկ միջոցառումներից ու կրթական համակարգում փոփոխություններից։ Կոսովոյի վարչապետ Հաշիմ Թաչիի կուսակցությունը այս երկրի անկախությունից հետո անցկացված համընդհանուր առաջին ընտրություններում ստացել է ձայների մեծամասնությունը և կանգնել նոր կառավարություն կազմելու համար բանակցություններ անցկացնելու խնդրի առջև։ Վարչապետի ժողովրդավարական կուսակցությունը 120 տեղանոց խորհրդարանում կունենա մեծամասնություն, սակայն ոչ կառավարությունը միայնակ կազմելու իրավունք։ Թաչին ստիպված եղավ հրավիրել վաղ ընտրություններ, երբ նրա կոալիցիոն կառավարությունը փլուզվեց խորհրդարանում անցյալ ամիս անվստահության քվե ստանալով։ Իրանի արտաքին գործերի նախարարին պաշտոնից ազատելու փաստը չի նշանակում միջուկային և արտաքին քաղաքական հարցերի փոփոխություն։ Այս մասին հայտարարությամբ Իրանի արտգործնախարարությունը հանդես եկավ երկրի նախագահի հրամանով Մանուչեր Մոթակին նախարարի պաշտոնից ազատելուց 1 օր անց։ Արտգործնախարարության խոսնակն ասել է, որ այս հաստատությունում փոփոխությունները բնականոն գործունեն։ Պարզվում է, որ Ամերիկայում, եթե ոմանք միլիոններ են շահում բժշկական ապահովագրություններ կեղծելով և ի վերջո հայտնվում բանտերում, լինում են նաև մարդիկ, ովքեր հանդես են գալիս որպես բժիշկ, չունենալով անգամ բժշկագիտական համալսարանի դիպլոմ։ Ուիլյամ Համանին լավ են ճանաչում ԱՄՆ-ի սրտաբանական հաստատություններում, որտեղ նա 15 տարի հանդես է եկել բժշկագիտական դասախոսություններով։ Իսկ երբ պարզվել է, որ նա դրա իրավունք ուներ, շատերը խոստովանել են, որ նա շատ հմուտ և բանիմաց բժշկի տպավորություն է թողել իր ամբողջ կարիերայի ընթացքում։